Հայաստանում արժույթի միջազգային հիմնադրամի ներկայացության ղեկավար Թերեզա Դաբա Սանչեսը լրագրողների հետ հանդիպման ժամանակ նշեց, որ Հայաստանում տնտեսական աճի տեմպը դանդաղում է։ 2014 թվականի աճը կկազմի 2.6%. Ըստ Թերեզա Դաբան Սանչեսի, այս դանդաղումը երկու գործոնով է պայմանավորված։ Այս դանդաղումը երկու գործոնով է պայմանավորված։ Առաջինը արտաքին գործոնն է, մասնավորապես Ռուսաստանի գործոնը, ու բացի այդ, համաշխարհային տնտեսությունն էլ լավ վիճակում չէ։ Թերեզա Դաբան Սանչեսը մի կողմից կարևոր գործոն է համարում այն, որ Ռուսաստանի տնտեսությունն աճ չի արձանագրում, մյուս կողմից էլ նշում, որ Եվրամիության երկրները նույնպես տնտեսության աճի տեմպ չեն հավաքում։ Հայաստանում արժույթի միջազգային հիմնադրամի ներկայացության ղեկավարը նաև մտահոգիչ է համարում այն, որ պակասել են Հայաստան ուղղված տրանսֆերները։ Ռուսաստանը և ԵՄ-ն Հայաստանի հիմնական առևտրային գործընկերներն են, և հատկապես նա կարևորում է Ռուսաստանից Հայաստանին ուղղված տրանսֆերները։ Նա կարծում է, որ այս ամենը կարող է ռուբլու արժեզրկմամբ պայմանավորված լինի։ Սա լուրջ մտավախության խնդիր է, որն արտահայտված է արտաքին գործոններով, սակայն կան նաև ներքին գործոններ։ Խոսելով սուբյեկտիվ պատճառների մասին, Թերեզա Դաբան Սանչեսը նշեց, որ այն առաջնահերթ բյուջեի կատարմանն է վերաբերում ու պարզաբանեց. Դա նշանակում է, որ բյուջեում ներառված կարևոր ծրագրերը, որոնց տեսակները բազմազան են և ֆինանսավորման պակասի խնդիր չունենալով հանդերձ, այդ ծրագրերը ցանկալի տեմպով չեն իրականացվել։ Եվ արդյունքում 2013 թվականին թերակատարումը կազմել է ՀՆ-ի 2.5%-ը։ Նա լավ լուր է համարում այն, որ գնաճը ցածր է, այսինքն, ինչ որ առումով ժողովրդի գնող ունակությունը պաշտպանված է, փոխարժեքը կայուն է, իսկ Հայաստանը լինելով խիստ դոլարացված տնտեսություն, փոխարժեքի փոփոխությունը ուղղակիորեն կխփեր մարդկանց գրպանին։ Ըստ նրա, մակրոտնտեսության առումով վիճակը կայուն է։ Արժույթի միջազգային հիմնադրամի ներկայացության ղեկավարը կարծում է, որ մակրոտնտեսության առումով Հայաստանի տնտեսությունը լավ է կառավարվում։ Հայաստանի կառավարությունը հնարավորություն ունի աճը խթանող քաղաքականություն իրականացնել 2015 թվականի բյուջեում։ Մեր առաջարկությունը խորհուրդն այն է, որ երկու հիմնական տարից կազմված լինի բյուջեն։ Առաջինը պետք է պակասորդի հնարավորությունը ավելացվի, ինչը նշանակում է, որ դա հնարավորություն կտա ավելի ռեսուրսներ ուղղել տնտեսության մեջ, քան հանել տնտեսությունից։ 2015 թվականի համար նրանք 2.3%-ով դեֆիցիտ են կանխատեսում։ Սուրեն Արենց, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։